Ես իրան նախապես ցույց տա այս Արամին Ամրանին։ Ան ակնկալ է էլի որտեղ։ Ոչ, ինչ պիտի օգնենք։ Ես հասցեալ եմ։ Աստված օրհնեց ձեզ ախպերներ։ Հիմա պետք է լա, այսին ժամանակ իրենց վրային գետարը։ Իրենց վրային գետարը։ Ես դերդով պարավորվի այս կիշերը ձերդով կորզած է Իսուսի արանով։ Մենք պետք է մտնանք եր պարս Միսակ ելա։ Ասպես անեմ, նե սկսենք։
այն նայեց է։ Մարս կամերան միշտ ոս նայեց է։ Միշտ սերում մի նայ։ Երբ որ այսպես ամեց խոսենք։ Սկսեք խոսել։ Thank you.
մտանենքով անսամար սիրո համար։ Ողորմած Աստված, դու լսեցի իշ մեր կրիքի խնդրվածքը։ Մենք խնդրում ենք Տեր Աստված, դու բժշկարար ձեռքերը տարածես մեր կրիքի վրա, օգնես իրան իրան տանիքը Տեր Աստված, խնդրում ենք քեզ Տեր, դու բոլոր խնդրողներին ոչ մեկին երես չես դարձնում Տեր, դու հավիտենական սիրով ես սիրում, Իսուս ջան խնդրում ենք, օգնի մեր կրիքին Տեր, մենք հավատում ենք Տեր, որ դու կարող ես բժշկել, որ դու կարող ես ամեն բան անել այդ ընտանիքի երջանկության համար, միայն ամեն բանից առաջ խնդրում ենք, նրա հոգու մտքի աչքերը դեպի քեզ դարձնես, ամեն բանից առաջ կոթակավորությունն արդարությունը խնդրելու համար, բարք ես Տեր, թող ես անունը ողորթի անունով աղոթքը հասնի քեզ, բարավորվես Հայր որդի, Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Ինչև ուրեմն նոր հասկ գա, մեր Տեր Իսուս Քրիստոսը երկնքի թագավորությունը հայմատում է Մանանեթի հատիկի և ասում է, որ բոլոր սերմերից ամենից բստիկն է։ Բայց երբ որ ցանում ես, առաջանում է ոչ թե թուտա լինում, լավ, հարց եկավ, պատասխան ենք։ Ալո, լսում են ձեզ։ Thank you.
ուսյամար որ աղոտեն դիպատասար էր, ծամեր հիմքն է, որ դուք հոստացել է սավետարանով, հավատում ենք ու սիրով հոսկերին ճշմարտությանը, այս երեք անձերը արևի քույրիկը, մեր եղբայրը, եւ մորո քույրիկը, որը ճանաչում է Երևանից մեզ Սրատինից, մենք որպես իրան եղբայր քույր Տեր Հիսուս, քեզ են բերում այս երեք ընտանիքների հոսքերը, գործի անցկացված վերքերին ենք ազնում ճշգարարը, դուք գիտես, որ օրոքը առաջինը, ասելես առաջ ընտրեցեք երկրի կարգայություն արդարությունը, մնացածը կդեք առաջ խտրեք իրանց օրքների պետքություն և մարմնի ապակիրություն բրիքություն։ Այս բոլորը խնդրում ենք Քրիստոս Քրիստոս կրթապված այրան արժանիքներով ամենակարող Փրկիչ է, Նուարի, Աստված ես բարևոր մեզ Հայր, որ ձեր Սուրբ Հոգի ալելույա, ամեն։ Մանանեխի հատիկի հետ, որ բոլոր սերմերից ամենից հոգրիքն է։ Բայց առաջանում է հարց, ինչի համար Հիսուսը երկրի թագավորությունը այդ հոգրիք սերմի հետ հարպատեց, ինչն է պատճառը։ Եթե երկրի թագավորությունը այդ փոքր բան է, որ հայմատում է հոգրիք սերմի հետ, բանը նրանում է սերմի ժողովուրդ, որ այսօր մարդիկ երեսները դարձրել են Աստծոց, կրնակ են տրել, ինչպես ասում Աստծո խոսքը։ Երբ որ խոսում ես նրանց Աստծո մասին, խոսում ես Հիսուսի կառուցի մասին, խոսում ես երկնքի թագավորության մասին, մարդիկ ասում են, մենք դրա ժամանակը չունենք։ Եվ դրա համար շատ փոքր բանի տեղ են դրում, շատ նստիկ մի բանի տեղ, իրանց բիզնեսը, իրանց աշխատանքի մեջ իրանց հաջողությունները, ամեն բան իրանք առաջ տեղում են դրում, բայց երկնքի թագավորության սերմը շատ փոքր ասում նրանց աշխերի, բայց երբ պրեցերն ենք նվա առարդողի մեջ, ծելում է մեծանում է, ոչ թե թուրպա դարնում արձար, երկնքի թրթումները հանդիսանում են նրան տեղերի, նրան ճուղերի վրա։ Եկա մի ժամանակ, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը կգա, կատարվի երկնքում խաչի նշան է կլի, Հիսուսը կգա, և նրանք ովքեր որ հանդիսացել են, նրանք ովքեր որ հավատացել են, և այդ սերմը ընկել նրանց սրտերի մեջ, հավատքով փոխվեն, նոր վարմին կառնեն և վարսանան ետին հավիտյան հանգստի մեջ մտնելու համար։ Հավատացեք ժողովրդյան, այսօր վերջի օրերն ենք մենք ապրում, այսի ժամանակներն ենք մենք ապրում, երկնքի թագավորության սերը ձեզ համար թող մանանեխի հատիկի չափ ստիպ չթվա, այդ սերը բոլոր ձերներից այսօր մեծ ապրինելով։ Թող Աստված օգնական լինի, որ մենք հրաժարվենք բոլոր տեսակի կիրագուններից, որ աշխարհը այսօր մեզ մատուցում է, և ես կարծ մի բան են ասեմ ձեր ժողովրդյան, եթե հիշում եք Աստծո խոսքի մեջ կարդում ենք, ծննդոս գրքում, երբ որ Նոյը պետք է տեսներ, թե ջրերը ցամաքել են, թե չէ, այդ ժամանակ ուղարկեց Ագրավին, որ Ագրավը տեսնի, ջրերը ցամաքել են, թե ոչ, և կարդում ենք Աստծո խոսքում, որ Ագրավը գնաց և ասում է ազդին, ազդին կվտտեր և չվերադարձավ։ Բայց հետո ուղարկեց Ագրավին, Ագրավը ներողություն, հետո ուղարկեց Աղամնուն, Աղամնի դասման դնում էր և ոտքի դատի դեր չգտավ և վերադարձավ տապանի մեջ։ Ինչու է բանը, ինչու Ագրավը ազդին ազդին պտտում էր, դեր գտավ, բայց Աղամնին չգտավ, պատճառը է, որ Ագրավը վերաբերվում էր նշերով, այսինքն մերներով, որ այդ բանի մեջ էին, այդ ժամանակ, երբ որ մարդիկ մահացել էին, և դրա համար այսօրվա այն մարդիկ, ովքեր որ չեն սիրում Աստծո խոսքը, այսինքն ծորենի հատիկը, նրանք կերակրում են աշխարհի ընդհանրաց բոլոր տեսակի սև կերակուրներով, բայց նա, ովքեր սիրում արդարությունը, ովքեր սիրում է Հիսուսին, նա ծորենի հատիկով, այսինքն կյանքով է կերակրվում Աստծու դերանից դուրս եկած խոսքով։ Թող Աստված օգնական լինի սիրելի ժողովուրդ, որ այսօր մենք կտրվենք բոլոր տեսակի աշխարհի կերակուրներից, որովհետև այդ կերակուրները մեզ տանում են դժոխք, այդ կերակուրությունով այդ ամենը իրականություն կդառնա, ուտենք ծորենի հատիկը, այսինքն Աստծո խոսքը կարդանք, Աստծո խոսքով ծրվենք, Աստծո խոսքով մաքրվենք, սրբվենք, թե
խոսքը զրով ես ձեզ իր խոսեցա։ Թող բոլոր ընտանիքներ ունենան աստվածաշունչ, ավետարան ունենան, և մեր հայ ժողովուրդը, որ պապերը, մեր հայրերը, մեր պապերը, որ իրանց արյուն են տվել պահպանելու Քրիստոսի քրիստոնեությունը, թող այսօր պահպանվի հայ ժողովրդի մեջ։ Ամեն։ Սիրելի ժողովուրդ, որ հոգինատուր լսում եք մեր երկարների զրույցը, ինձ հերքիս է Սուրբ Աստվածաշունչ գիրքը։ Շատ լավ է հնչում Աստվածաշունչ, երբ մարդը կարդում է երկեր, այդ երկերի շուշտ է իր մեջը, բայց երբ մարդը կարդում է Աստվածաշունչ, Աստծո շուշտ է մարդը վրա գալիս, և Աստծոշունչը մարդու վրա գալով մարդու ծանրությունը վերցնում է, բայց գրքում գրված է Աստծո որդու մասին, այս բարի լուրն է մարդկության համար ուղարկված, Աստծո ամենաթանկ լերերը այսօր գիրքն է, Աստվածաշունչը, որ այսօր մեր շատերի տները կա, բայց շատերը չէ, թե որ օգտվում են, ես կխնդրեի և խորհուրդ կտայի, որ բոլոր ընտանիքները, որտեղ դա Սուրբ գիրք, որ Աստծո Սուրբ ներանից ելած խոսքերը մարդկության փրկության համար է գրված, որ Աստված սիրելով մարդկությանը իր միածին որդին է ուղարկել երկրից, Աստվածային փառքից իջեցրել է երկրի բոլորան, հույս մայրամի միջոցով աշխարհ բերել, որսի մարդկանց մեղքերից ազատի, որ մարդը վերհաբոր է Ադամից նախաղուրից ժառանգած, Եմ մեղքը մարդուն է սողտանում է դեպի բոլուս, դու բոլորը տականատես եք ես պեջի ժամանակներում, ինչպես է անորը ինչան բոլուրդը շատաց է, ինչում մեր աշխատը ինչպես դեմ մարդիկ հրացել են Աստծուս հույսից, ավետարանից, իմ խորուրդն է, Սուրբ գիրքը կարծացել, ավետարանը, բարի լուր է տարածում ավետարանը, ես մի տեղ եմ ուզում կարտել ավետարանից, որ Աստծո որդու Երանից անմիջապես դուցեքան սոսկեն է, Մաթյոս Սավետարան, 11-րդ Հիսանի համայնքը, նույն ժամանակ պատասխան տվավ Հիսուս ուսավ, շնորհակալ եմ քեզ մեր ով հայր, դեր երկրի և երկրի, որ այս բաները ծածուկ պայեցիր իմ աստուներին ուզիսներել ու տղայոց ցայտեցիր, այո, ով հայր, պասնձի պարջվըդ այսպես հաճելի եղավ, ամեն բանին դիտրվեցավ իմ որ մեզ և մեկը չի ճաշնարգորդին, բայց հայրը, և մեկը չի ճաշնար հայրը, բայց որդին, և ան որու որդին ուզե հայտել։ Այս ոտքերից հասկանում ենք, Աստո գերակույսերը մարդկության համար, որ Աստվածին որդուն է ուղարկել Հիսուսին, որը երկրում արարիչ Աստված է, Աստոն հավասար պարկ ուրեր, մարմին հաղթերեց ուղարկեց երկիր, մարդկային կերպարան կարներով, որովհետև մարդով եղել է մեղքը, մարդով է դիտել մեղքը արդարացումը, Հիսուս գալով երկիր, մի նպատակ ունեն մարդկությանը փրկի։ Եվ այստեղ Աստծո որդին հրավեր է ուղարկում բոլոր մարդկանց։ Եվ ինչ է հրավերը, այսպես ասում 28 համարում, այսպես է, ամեն բան ինձ տրվեցավ իմ որ մեզ, և մեկը չի ճաշնար որդին, բայց հայրը, և մեկը չի ճաշնար հայրը, բայց միայն որդին, և ան որու որդին ուզե հայտել, դա Աստված, որ սիրենք իրան, Հիսուսին, և ինքը քայտի իրան մեզ։ Եկեք ինձի բոլոր հոգնած ու բեռնավորվածներ, ոչ մարդկություն այսօր հոգնած է, մարդիկ ոչ թե հոգնած են շատաշատելուց, մարդիկ ոչ թե հոգնած են ինչ-որ, ինչև անձնական գործերից, ավա մարդը հոգնած է, որտեղ մեղքը մարդու վրա նստած է, մեղքը մարդուն տալիս է ծանրություն, մարդ հոգեկան աշխարը ճնշված է մեղքի պատճառով, որի հետևանքով այս կան հիվանդություններ, այս կան անօրինություն աշխարի մեջ է։ Եվ Հիսուս կանչում է, եթե ինձի բոլոր հոգնած ու բեռնավորված է, ոչ մարդկությունը հոգնած է, նրանք, որոնք Հիսուսի տակամի չեն ընդունել, ես ձեզ պիտի համջեցնեմ, չկա մի մարդ երկրի վրա կամ մի ազնվություն, որ կարողանա մարդկանց հրավիրի, եկեք ինձի, ես ձեզ կանստացնեմ այս իրավունքը, այս շնորհքը տրված Աստծո որդուն, նա հրավիրում է սիրելի ամբողջի, հիմա որտեղ որ ես նստած, կանչի է տանունը, ասա Տեր Հիսուս, ես քեզ ընդունում եմ, որ իմ համար ես երկնքից եք, ես իմ սիրտը բացում եմ քեզ, ես մի մեղավոր մարդ եմ, իմ կյանքի ծնվաթորից միջև այսօր ինձ սխալներ, որ արել եմ եղել, ների ինձի հավատքով ասել բոլոր խոսքերը, ոչինչ չունես գործստելու, կան չի տիրոջ անունաս, բայց եկեք ինձի բոլոր հոգնած ու բեռնավորվածներ, այո մարդիկ բեռնավորված են, եկեք ինձ եւ շարունակությամբ ես ձեզ կանչեցնեմ, իմ լուծը ձեր վրա առեք եւ ինձ մեզ սովորեցեք, որ հեզ եմ ու սրտով մունար, և ձեր անդենյան հջուրը պիտի գտնեք, որտև ինձ ձեզ քաղցրել, մեն դեր
հարստետեմ, այո, աստղոտում ու ձսերն է, եամ դերջիվ, ավել բոլորի վրայի ծանրություն է վերսնում, հավորույց է մեկի վրա ճնշում չի դենվապա, դրան ծանրություն է,
ծերի ժողովուրդ, բալիդենական կյանքը աստուր գոմի ծերի արքեվա, ծերի նվերա, պատկերանց համար, ովքեր որ հավատում են ծերի ժողովուրդ, ովքեր որ ընդունում են աստրո խոսքը, նրանք կարող են մեկ ակնթարթի մեջ մահը կյանքի փոխել, խավարը լույսի փոխել, որովհետև ձեզ օրինակ պարզ ասեմ, Խաչի վրայի ավազակը, նա ավազակ էր ամբողջ կյանքում եղել, Խաչի վրա նա մեռնում էր, նա իր արժանի դատապարտություն էր դրում, ինչպես ինքը ասեց, բայց երբ որ դիմեց Տեր Իսուս Քրիստոսին և ասեց, որ երբ որ կգաս քո թագավորությունով, ինձ էլ հիշիր, այդ ժամանակ Տեր Իսուս ասեց, այսօր դու ինձ հետ տրամադրում ես։ Ու մենք տեսնում ենք, թե ինչպես աստծո որդու շնորհքը կխանդեց սատանայի բոլոր ծրագրերը այդ ավազակի մեջ և մահը փոխվեց կյանքի, ավազակը ստացավ կյանք, ավազակը Հիսուսի հետ եղավ հրաշքում։ Ժողովուրդ ջան, մի նայեք սատանայի ստին, որքան էլ դուք խորասուզված լինեք, որքան էլ հեռացած լինեք, որքան էլ ձեր հիվանդությունը ծանր լինի, հիշեք, որ Աստված ավելի մեծ է, Աստծո խոսքը ճշմարտությունը շատ ավելի մեծ է, նա վերջում ստեղծեց երկիրը ծորում ու ցավակը, այս բոլորը մեր աչքերը տեսնում են, այս բոլոր գեղեցկությունը երկինքու երկրի Աստծո ստեղծած մեզ ծրելի ժողովուրդ, բայց գալիս է վերջի ժամանակները, մարդիկ միայնակ են ընդդում, մարդիկ ուզում են անասունները, կատուների շների պահելով փորձում են իրանց միայնակությունը, փորձում են իրանց հոգեկան դատարկությունը դրանով հասկացնել, բայց ոչ մի անասուն, ոչ մի բան չի կարող քո ընկերը լինել, քո ընկերը, քո ընկերը միայն միայն Հիսուս Քրիստոսն է, որ քո համար խաչվել է, դիմեք իրան, ամոթեք իրան, խնդրեք իրան, նա կարող է հենց այսօր փոխել քո կյանքը, եթե դու այսօր մահիճի մեջ ես, եթե դիմես իրան, հիշիր, Աստված կարող է խավարը լույսի փոխել, կարող է քո տարիների հիվանդությունը բժշկել մեկ ակնթարթում, եթե դու հավատաս, հիշիր քույր Բարթողոսին, հիշիր այն մարդուն, որ ավազանի մեջ էր, 38 տարվա հիվանդի, որ ավազանի մեջ էր, ավազանի չէր հեռանում, բայց Հիսուսը նրան ասեց, մահիճը տար ու քայլիր, դու Աստվածով մի ժողովուրդ ջան, թող լինի ձեր մեջ հույս, հույսը թող չկորչի ձեր, մի մոռացեք, Աստված լույսը, Աստված սիրում է ձեզ, Աստված ուզում է, որ դուք բժշկվեք, Աստված ուզում է, որ դուք լինեք երջանիկ, և ես երկրի վրա, և ապագայում։ Սիրելի հարազատներ, շատ ուրախ եմ, որ ես ուրախ ունենք, այսպես այս սենյակի ձերությունը ձեզ հետ կամ որոշակի այն խոսքերը, որ մենք հավետարանը տեղյակ են ձեզի փոխանցելու։ Մեր սիրտը շատ է ցանված, կապես որ ես ավելի տարիքով եմ, ես նայում եմ ես օրերի ժամանակներին, որ ժողովուրդը սերունդը ավելի խորանում են մեր կյանքի միջամբ։ Հաճախակի որ լինում են բրենդերիկը, որի մոտ եկել գերեզման ուսելու, կարդում են գերեզմանակարի վրա երիտասարդ այի անուններ, սիրտս ցավիներ։ Իմ տարիքի ժամանակ այնքան եզակի էր, տարվա մեջ եթե մեկը կամ երկուսը մանրային, երկերպես մարդիկ ես պես պենդեպենական էր, բայց հիմա երիտասարդություն է, ինչն է պատճառը, այսօր մարդիկ որ հեռացել են ավետարանի հույսից, ավելի մոտեցել են աշխարհի երկին, ներքն է մարդկանց մահվան պատճառը, ներքն է հիվանդությունի հիմնական պատճառը, ինչ ճանապարհ կա, Հիսուս այսօր կանչում է եկել ինձի բոլոր հոգնածներ, Ձեր Աստված սիրելով մեզ բոլորիս, իրա միածին որդին են կբերել մեզ, ով որ ես, ով անմահոգի, դա կրինես քույրիկ, տարես թե երիտասարդ, Հիսուսին ընդունի կյանքի մեջ, իր անուն է կանչի, ու վիճակին մի նայի, մարդ ես, անսխալ մի Աստված է, կա բաներ, որ չես կարա, ոչ կնոր չտացեց, ոչ անուսուտ, ոչ մորդ, ոչ հետորդ, բայց կա մեկը, Հիսուս անունով, Աստծո որդին, որ մեր մեղքերը համար է խաչվել, իրան ասաց Տեր Հիսուս, ես մեղավոր եմ, ների իմ մեղքերս, երբ մարդու մեղքի թողություն է լինում, դրանից հետո ոտերում է բժշկությունը, դժվարություն չկա, Աստծո մոտ անկարելի բան չկա, կանչ է տանունը, գինի է տանունը, Հիսուսի անունը նշանում է փրկիչ, անմարդկության փրկիչն է, ոչ թե միայն վերջին օրը, որ պիտի վերելերից հավիճում տանի երկինք, ապա ամեն ժամանակ է փրկիչ,
հստանգաբիրում եք ես արի իրան, արի լույսին, արի ավետարանին, ապսոս չեն մեր երիտասարդյունը, գերեզմանություն, բյուրավոր երիտասարդեր, կարտես է այս գերեզմանությունները, որ կան հայրի համար է, ինչ է, ոչ, սիրելի երիտասարդեր, որ եթե նստած եք հիմա տանը մեր, լսում եք ծերծնումների կոպին կամարածին, այցեր եք եկեղեցները, որի ունենք շենգավից, անունով ավետարանի հավատի եկեղեցի, Հելենդելի երկու եկեղեցներ ունենք, Հելենդելի համար Կալիֆորնիա փողոցի վրա, որի հովիվն է Մաթյոս Հարիբյանը և Գյուրջան Հակոբը, Աբրամը, որից Հելենդելի եկեղեցին երկրորդ եկեղեցին են։ Եվ խորհուրդ կտամ, այսօր շատ անհրաժեշտ է եկեղեցի գնալը, եկեղեցին նա չի, որ նա տաճար է, որ գնում եկեղեցին այնտեղ, որտեղ Աստծո ծավակներ հավաքվում և կարդում են Աստծո խոսքը, և Աստծո խոսքը մարդու միտքը լուսավորելով իմանում է, ով է իրա փրկիչ է, իմանում է իրա կյանքի հիմնական նպատակը, ենք երկիր ենք եկե Աստծո կամքում, հույր ենք այս երկրով, իր կարճատև ժամանակ կգամ յոր երբեր Աստծո հրաման կտամ երբ կյանքը կվերցրի, քանի դեռ այդ օրը չեք էր, այսօր ունես եթե հնարություն, Հիսուս կանչվեն, արի ինձի, ով ապա հոգի, եթե ընդունես ինձի, հավիտենական կյանք ունենաս, ինչպիսի մեղք էր գործած դինես, կներինա, որ վաղնիկ ես գնում, վաղնիկը չասուտ ու շատ կերտոտ ես մի արի, ճիշտ կերտոտը տոգա, Աստծո որդին սիրում է մարդկանց, նա ոչ մարդկության համար իր կյանքը դերը, դերը որդին ձեզ սիրելի հարազանդե, երդասարդ գույրեր, դեր որդին ձեզ, ասենք ստանդիկով։ Այո, լսում ենք ձեզ։ Thank you.
Հիսուսին որ բարձանքներ իյուղջամուրկենքներ մարմինի մեջ եղար ժամանակ շատ սատիկների էր մասնակցեց արդերքի սատիկներ չարչագրում ծառար դարյական սատիկների որ դիավում կարան ժամանակ որ դիվելու այդ գավաթից որտեղ դրանից հետո Հիսուսը բացեց երկրորդ սեմանը արդեն նոր ուղտի սատիկը բացեց դրինքը հացը առավ հետո գավաթը առավ հացը որպես խորհուրդ իր մարմինի գավաթի գինին որպես իր այրանը և ասեց նոր ուղտ եմ անում ձեզ հետ բոլորի այս մարմինս ուտի իրանց մեջ կյանք ունենա որտեղ իր փափակն էր աշակերտներին բացելու կարևոր խորհուրդ է առաջին սատիկ իրանց բերկել էր իսրայելի կարմիր բանից եգիպտոսի գերիշխանությունից բայց երկրորդ սատիկը կատարելով մարդը միանում էր անմահության հետ աստծո որդու կյանքի հաղորդ է լինում որտեղ վերջ անգամ էր ինքը երկրորդ կենդանի ժամանակ աշակերտներից սեղան նստում մարմնի մեջ եղած ժամանակ որ տրելով այդ առիթից համար այդ օրվան փափագում էր երջեմ խմի մինչև ասեց աստծո ցանկության գրետա որտեղ արդեն մարմնի մեջ եղած ժամանակ երջի հանդիպում դրանց հետո դիտեն անց գնաց արդեն իրան բռնեցին ու արդեն տարան չարչարակների դերորդ Եկեք ակումենք ես եվ կարավանում ենք ոսում։
Ամենից հետո պետք է գնար ազատագրելու մարդուն պահպան իշխանությունը, ապարելու սատանային իշխանությունը, սատանային շղթաները քանդելու համար նա ուրախությունով արավ։ Դրա համար այդ մարդը, Հիսուս Քրիստոս մարդը, միևնույն ժամանակ ազատվածը ուրախությամբ տվեց։ Նա ոչ թե տնտեսջալով, ոչ թե ստիպած էր գնալու, այլ ուրախությամբ իր կյանքը տվեց, որպեսզի գնի մեզ գանձը, որ թաքնված էր։ Ինչպես մի օրինակ կարող եմ ձեզ ասել, այսպիսի մի շատ հետաքրքիր օրինակ կա, այն ժամանակում ստրուկներին վաճառում էին, առնում և վաճառում էին, որպես իր, և մի մարդ գնում ասպես աշուկա, որպեսի ստրուկ առնի համար, այդ ժամանակ մի ստրեկ ավաճառին, ոս տեսնում է մի ստրուկին, որը շատ ադուր գալիս է, և ասում է ինչ արժեք ու ստրուկը, այն ստրուկը պատասխանում է, որ ես ոչ մինչ եմ չեմ ծառայել, և քեզ էլ չեմ ծառայել, Հիսուս քեզ ակարգիր, բայց այս մարդը շարունակում է և ասում է, որ ես այս ստրուկին ուզում եմ դնել, ասել գինը, Տիրոջն է արթնում, և Տերը պատասխանում ասում է գինը, և նա հանում է և գինը վճարում է, ինչքան որ ասում է, գինը վճարելուց հետո այդ Տիրոջը ասում է, արձակիր շղթաները, և նա շղթաները արձակում է, ստրուկը լինում ազատ առան շղթաների, և ստրուկին ասում է, հիմա դու ընտրություն արա, գնա ինչպես արա ինչ որ կուզես, և ինչ է կարծում, սիրելի ժողովուրդ, ուր կգնա այս ստրուկը, ես կարծում եմ, որ այս ստրուկը կգնա այն նոր Տիրոջ հետևից, որը նրա համար գին վճարեց, Հիսուս Քրիստոս մեզ համար այս բանն արավ, ամբողջ աշխարհի գինը վճարեց, նա սատանային ձեռքից տվեց այդ գինը վճարեց, և մեզ ազատ թողեց, որպեսզի մենք պաշտենք նրան, ում կամենում ենք, ձեր բոլորի գինը վճարված է, ժողովի ջան, արդի գինը վճարված է, գանձի համար, ուրախությամբ է տվել նա իր կյանքը, և հիմա սպասում է ձեզ, որ դու գնաք նրա ետևից և նրանք հավիտենական կյանք, հավատացեք Աստծո, այս ամենը երկինքն երկիրը ինքն է ստեղծել, մեր աչքերը չեն տեսնում Աստծուն, բայց տեսնում են նրա գործերը, գեղեցիկ ծաղիկները, ամենքը իր ոտով, երկինքը, երկիրը, ծովը, ցամաքը, միթե մեզ ձեր մոտ հարց չի առաջանում, այս ամենը որտեղից եղավ, միթե սա պատահական էր, միթե սա ինքնիրան եղավ, դա հնարավոր բան չի, ժողովուրդ ջան, այս ամենը կենդանի Աստծո ձեռքերի գործնա, որ այսօր իր որդին ուղարկել հաշվելու ձեզ համար, և նա հիմա կանչում է ձեզ, ինչպես Գևոր Գետմայրը կարդաց, եկեք ինձի, բոլոր հոգնածներ ու բեռնարարներ, և ինձ ձեզ պիտի հանգեցնեմ, Տիրոջ մոտ կա հանգստություն, Աստծո մոտ կա խաղաղություն, նա որ մտնում է նրա հանգստի մեջ, ամեն ինչ նրա համար հրաշալի է դառնում, դու Աստված ուրեքն, որ մտնենք նրա հավիտենական հանգստի մեջ։ Երկու խոսք ունեմ ասելու, սիրելի ժողով, այս օրը բավական է, այս պատգամավորը, որ տրված է, այս օրը թույլ Հիսուսին, մենք հանդուկ ենք բարձր երկրի մեջ, ուժ ենք, արճատելու կյանք ենք, այս դրա համար չի Աստված մեզ կարարել բուրակել այս մարմինի մեջ, այս երկրավոր կյանքի մեջ այս մարմինն է տրված, բայց այս Աստված ունի իր երկնային արքայությունը, սուրբերի թագավորությունը, որ կատարում է ավետարանի միջոցով, իր որդու Հիսուսի միջոցով, ընդունի այսօր Հիսուսի, որպես Տեր ու ազնագրող Գրգիչ, ինչպիսի վիճակում որ կաս, մի նայի վիճակից, նայի Հիսուսի կանչի իր անունը, բոքսերդ որևից է մեկին մի ասա, ոտերվի Տիրոջ առար, մարդ է, ասային կտե, ես խալական է, մեղավոր է, ների հաշտի բարեկամների, հարազատների թե, կարդասուր գիրկը և կտեստետ կյանքը, կփոխվի շրջադարձ կկատարվի, երջանկությունը կգատ կյանքի տեր, ու կնդունես Հիսուսին, որպես քեզի բարի հովիր, որպես քեզի առաջնորդ ու Փրկիր, նա է ամենը, նա բարի հովիր, նա է երկնքը, հացը ամեն բանը իր է Հիսուսը, ընդունի վաստակիտներ, այսօրը արգելք է ձեզ մեզ աստված շատեր է սուր, այս երկրի շրջքեզի բայց դու, հիմա կարող ես այս պայն ասես Տեր Հիսուս, ես քեզ ընդունեմ իմ կյանքի մեջ, իմ սրտի մեջ, իմ ընտանիքի, միայն դավանի, ասա, ոչինչ չունես գործածնելու, սխալ չես անում, որ անես, իսկ եթե չանես, Տեր պիտի ասի փորձիս, ինչի չավատացիր, ինչի չկանչեցիր իմ անունը, կանչի, ով որ իմ անունը կանչի, պիտի պետքի, ով ծնյալ իր դիրը,
ես կենթանի ասովորդի Հիսուս Քրիստոս, Գառանից Փարքի, եւ մենք այսօր գոյության բացին կարճեւ, մեր եւ բարեխոսից բարոյականի եւ նկիրը ընտանիքի համար, մեր բյուրիկը խնդրեց եւ բոլոր օր այսօր կարիք ունենք եր Աստված, ինչուն եք օգնեց, ասելես, ժշտեց, եւ փառավորվես Տեր Աստված անդին բարի մեջ։ Շնորհակալ եմ քեզ Աստծո որդի Հիսուս Քրիստոս, մենք խնդրում ենք մեր ազգի մեր ժողովրդի համար, որ մեր ժողովրդի սրտերը դեպի քեզ դարձնես, որ մենք լինենք քրիստոնյա, բոլոր լինենք քրիստոնյա պաշտեն քեզ Հիսուսա, որդի մեր ժողովուրդը, իշի մեր չարչարված տանձված այդ ժողովուրդը, պարտ քեզ տեղ շնորհակալ եմ քեզ։ Սիրելի երկնային հայր, որդուդ Հիսուս Հիսուսից են խնդրում, ես էլ եմ միաբան երբարիրի սաբոտքին, մեր ազգի, մեր ժողովրդի, մեր տարաբախտ ազգի, աշխարհում էլ ծվերված ազգի, եւ մեր ղեկավարության շնորհք իմաստություն տաս, եւ ապաշխարություն տաս բոլորին, ամեն ուր որտեղ հայ կա, հարկ ես է, շնորհակալ եմ, մեր ազգը քանում է գրով, ազգը քրիստոնյա ազգը, մնում է, որ այդ քրիստոնյա կյանքը մեր մեջ երևա, հարկ ես, բոլոր հոգսերի մարդեն բերում ենք ես ես, բոլոր հոգսերը, հարաբորվես, մեծարվես, այլ մորդի ես ուղղի, ալելույա, Աստված ձեզ ես, Լավ, լավ։ Աստված դու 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 դ